Արի բլիթնե 50-ն է վերցրել ասես։ Բայց տան համար լավ է։ Տենցին ասում, ես տենց եմ լսել, չգիտեմ էլի, մեծական խոսքը։ Երաս տեսել եք։ Երաս տեսել եմ, բայց ինձ կոնկրետ ինչ-որ մեկին չեմ տեսել, խառը երաս եմ տեսել, բայց կոնկրետ մեկը չէր։ Իսկ ամեն տարի եք ուտում աղի բիլետ։ Չէ, հենակ այդ ամեն տարի չէ եք երել։ Այս տարի։ Տեսել ինչ-որ կոնկրետ բան տեսել եմ, իսկ խառը երազի մեջ։ Լեկ աղի բլիթ, հավատացել եք Սուրբ Սարգսին, չեք կերել։ Հավատում եք Սուրբ Սարգսին, որ կտեսնեք։ Ինչ։ Կիսով չափ։ Կերեմ եմ տեսել ու միրան ջուր եմ տպել բարդակությանի։ Հավատում եք։ Հավատում եմ, երեմ հավատքով կերել եմ դրամը տեսել եմ։ Կերել եմ, բայց երաշ եմ տեսել։ Իսկ հավատալով ես կերել։ Հա, հավատալով շիմ տեսել։ Չեք համ մատի հաստատ Սուրբ Սարգսի Սուրբ Սարգսի բլիթ կերել եք։ Երկո։ Կներեք, բարեսես, դուք աղի բլիթ կերել եք։ Դուք կերել եք։ Բլիթ կերել եք։ Դուք բլիթ կերել եք։ Ինչ։ Աղի բլիթ կերել եք։ Իսկ հավատում եք։ Ինչ։ Հավատում եք։ Ոչ։ Երբևիցե չեք կերել։ Ոչ։ Քան երկար։ Չաչ։ Էլի կտակ։ Կերել եք աղի բլիթ։ Ինչ որ պետք է սա տեսել ենք։ Ինչ եք տեսել։ Անհարմար ասել։ Ինչ իրան ողտի բանի մարդկոսին, որ տնում են կլուխը կտխում են, իրան ինքան հավատն ու չեր իրան որդուն էլ ինքը մատաղը անում աստու համար, պապկերացրա, որ ինքը ճկնավոր ալում, ինք իրան ծիրով, իրան զորությունով, իրան հավատով, ճայլներին, ինչ ասում ա կատարված, մեր երիտասարդների օրն այդ։ Թող աստված բոլորին պահապան։ Դուք կերել եք աղի բլիթ։ Չէ, ես կյանքում չեմ կերել, բայց չայլների սաղիշ կերել եմ, ես շատ հավատում եմ։ Կերել են, ու եղել ավիզիտ համպայման իրանց։ Իսկ տեսել են ձեր ծանոթները երեզ։ Բոլորն էլ տեսել են, գետե ու տեսել չու տեսել, ես իրանք օրն ա, գերեք օրն իրար վրա կարաս երեզ տեմաս։ Մեզ օր էլ կարաս ու տես, վաղն էլ կարաս ու տես, կիրակի ա, ու տենում ես, էդ իրան զորություն ենքան շատ ա, սիրահարների, ջայելների օրն ա, ուսում ես ուկեր, ուսում ես ուկեր։ Ամուսնությունից առաջ եկել էր ինքը։ Եկավ կենթանի տեսիրքով, հոգիս Աստված հանեց երկի ու ցույց տվեց դա։ Ամուսնացել եմ, ինչպես ասում են, մի 6-օրվա ընթացքում հանկարծակի և Փառք Աստծո արդեն դեկտեմբերի 13-ին լրացա մեր
Ոսկե հարսանիքի օրը 50 ամյակը։ Կարևոր ընտանիքում համերաշխությունն է, իրար հասկանալը, հողզիջումը։ Իվեր լուբով անաբմանիտ, անա կակ չորնի դինտիմնա, то вынесет тебя высоко, то бросит бездну без стыда.